Barb des Kulelu Yekbarnir. Այսօր ես ուզում եմ խոսել մի շատ կարևոր հարցի մասին, որը նորից կարող է թվալ բավականին սկզնական շրջանում հանդրամաբանական. Իրականում իմ այս նոր շրջանի զրույցները հիմնականում թվում են անտրամաբանական այն պատճառը, որովհետև հասարակական հարաբերությունները մարդիկ աշխարհն են անտրամաբանական։ Ուրեմն այսօր ես միանգամից ուզում եմ ասել իմ զրույցի վերնագիրը. Հասարակական հարաբերություններում սեռական անբավարարվածների մասին ենք մենք այսօր խոսելու։ Թվում է ինչ-որ բան, ուրեմն ասեմ ձեզ, բնության մեջ կա մի հանճարեղ երևույթ, ու հանճարեղ ասածը, որ խիստ օրիգինալ է, կոչվում է Սկյուրիկի սինդրոմ։ Ուրեմն Սկյուրիկը միակ կենդանին է, որ ձմռանը չի կարող կեղև կրծել, չի կարող ձնի տակից խոտ հանել ուտել, ինքը սննդի աղբյուր չունի, նա միակն է, որը պետք է ուրեմն հավաքի պաշար աշնանը, որպեսզի ձմռանն ուտի, որի համար բնությունը արարիչ նրան մի հետաքրքիր առանձնահատկություն է տվել։ Երբ որ Սկյուրիկը վերցնում է որևէ սննդի սնունդ, դա լինի պոպոկ, թե սունկ, թե ինչ, ուտանում մտցնում է բունը, ուրեմն նրա ուղեղը հրաման է տալիս և ուրեմն արտադրում է օրգանիզմը բնական մորֆի, ու մորֆին չի, դրա նման ինչ-որ բան, և Սկյուրիկը ստանում է իր պայուկը, որի համար Սկյուրիկը կարող է մինչև 100 հատ պահեստ ստեղծել, ու ոչ թե նրա համար, որ ինքը մտածում արա ձմեռը կարող է ձագերը սովածելնեմ բան, չէ, ինքը ամեն մի անգամ այդ ձագը մտցնելուց ստանում է գեղագիտական արձագույն հաճիկ, նույնիսկ երբ որ ուսումնասիրում էին կենսաբանները Սկյուրիկների, դրա վրա զարմացել էին, հայտնաբերել էին քարեր, ասում էին, որ Սկյուրիկը նաև քար է, տանում մտցնում այդտեղ, իսկ Սկյուրիկը խաբում էր ինքը իրան, որ իբր ինչ որ բան է պահում, պահեստավորում, քար է տանում, որպեսզի ստանա իր փայ մորֆին։ Նույն է կատարվում այդ բիզնեսում, քաղաքական կյանքում։ Ես Հայաստանում առաջիններից մեկով էր, ով որ դարել էր միլիարդատեր, հարցրի, եթե քու փողերը դու դնում ես բանկում, բան չես արում, դնում ես մեջքիդ վրա, պարկում ես, 1 միլիարդը գիտեք ինչ կա փող, մի կռաս 100 դոլարը, մի կռաս, էդի 1 միլիարդ, դու դնում ես բանկում, այդ տոկոսը լրի վերի կա, որ տոկոսը, քերը, խեքը, բան, 7 հարգանի, դու տորտ սարքես, եսի մինչեր անես,
ու հլա այդ փոկոսներից հավաքվի։ Չէ, բայց իրանց տակ պետ չի, իրանց վրա իշխումա սկյուրիքի սինդրոմը, իրանք պետի գողանը, իրանք պետի պայեն, իրանք պետի լսնեն։ Քաղաքական դաշտում ավելի սարսափելի է։ Երբ որ քաղաքական գործիչը, երբ որ իրան ծափ են տալ, երբ որ ինքը դառնում է ինչ-որ հայտնի, չէ, ինքը ստանում է այդ բնական մորֆին, դրանից հետո ինքը պարտադիր ցանկանում է, որ իրան ծափ տան, ցանկանում է, որ իրան ասեն, հո, դու ինձ սիրել եք։ Ավելի ստորին դասում, ես շատ մանրամաս եմ նայել, դպրոցի տնորենները, հիմնականում, չթաքցնենք, դպրոցի տնորիններ դառնում են ամենավատ մասնագետները, որոնք կրթության, այդ նախարարության, տեղական կառավարիչների հետ շատ լավ սերտ հարաբերություններ են հաստատում, և ուրեմն դառնում են արդեն բառավ, անճաշակ, այնց վուլգար հագնված, և ուսուցիչներին անասում են, վայ, բայց դուք ինչքան գեղեցիկ եք, բայց այս ինչ գեղեցիկ շոր եք հակեբան։ Եվ հենց որ իրանց հանում են գործից, մի քանի ամիս հետո իրանք մահանում են, որովհետև չեն ստանում այդ բնական մորֆին։ Հիմա նայեք, չաքուջ են թափ տալի, ճվճվում են, են մյուսը ընկնում է շիզոֆրենիայի մեջ, են մեկն ասում է, ես առաջինն եմ ասել, որ Հայաստանը Հայաստանը, ես առաջինն եմ ասել, որ անկախության հռչակագիր, են մեկն ասում է, ես առաջին եմ ասել ինքնորոշման իրավունք, այ ախպեր, քեզնից առաջ այնքան են ասել, են խեշտեղ են, որ ասում էր, չնած ինքն էլ մի բան եմ չէր, քեզնից առաջ ես եմ եղել, որը տես ինչ ա եղել ին վիճակը։ Չէ, իրանք արդեն դարձել են բնական մորֆինի ազդեցության տակ գտնվող մարդիկ, ու դուք սպասում եք դրանցից։ Մեկը կատոկի տակ մնացել 20 տարի առաջ, մեկը 15 տարի առաջ, մեկը իծն է, որտև իրա պապան իրան նախապատրաստել է, որ կոմսոմոլի քարտուղար բդիլնի, իր համար հատուկ ուսուցիչներ են բերել, ու ինքը անկախ Հայաստանի հիմար ա եղել, դարել, բոլորը կատոկի տակ են, ամբողջ քաղաքական դաշտը, և ինչպես Ֆրոյդն էր ասում, իրանց գլխավոր պրոբլեմը, իրանք սեքսուալ հասարակական քաղաքական չէ, բավարարվածներ են, բոլորը, դրա համար իրանց անհրաժեշտ է պարզապես խնդրել, հարա գնացեք ձեր տները, քան ձեր ընկերուհիների մոտ, զբաղվեք գեղեցիկ սիրով, գուցե մի իմաստ գտնեք ես հանտեր կյանքում ձեր համար, թողեք ես երկիրը հանգիստ, թողեք ազգը ինքը իրան կկարնա բուժի, առանց առաջնորդների, առանց սեքսուալ շեղվածների, առանց սկյուրիքի սինդրոմի, առանց կկարդան գոնե մի հատ Մոսես Խորենացի, կնայեն Հայոց պատմությունը, կհասկանան վերջին անգամ, ասում եմ, միլիարդ անգամ կարդում են, բոլորը գնում են, ով ենք մենք, որտեղից են գալի, ուր են գնում, այդ ոչ մեկին է դետակիտ չի,
իրան ձենտակ իրա իրանց սերական կողմնորոշումը։ Հո սաղի մոտ չգիտեսքի այլա սերվացա։ Հեղ, սա, չնայք որպես կատակ իմ ասացը, սա շատ լուրջ։ Ասեմ ձեզ, սերական այլասերվայցում կա բոլոր կենդանների մոտ, բայց դրա խտացումը, խտացման գերագույն բարձրագույն աստիճանը հասնում է մարդկանց քաղաքական դաշտում։ Քաղաքական դաշտում, երբ որ իրանք տարապում են բոլոր տեսակի սերական հիվանդություններով։ Ես կարաչայլ գեի, որ գինեկոլոգների, քաղաքական գինեկոլոգների հատուկ բաժին բացեմ։ Եվ ստուգեն մեր քաղաքական գործիչներին են մեկ անդամով կուսակցունից, մինչև դրանց, որ ասում են, ես հայ ժողովրդի բրգիշն եմ։ Կտեսնեք իրանց մոտ ինչքան շեղումներ կա, դրա համար գոնե լուրջ խելացի հայերը պդի հեռու մնան սերական, հատկապես հասարակական, քաղաքական ու կուսակցականները բոլորն են շեղված, այդ չեմ ասում, այդ շեղումների տակ մնացած մարդկանց։ Ձեզ ձեզ։